աղիքն ես Դու ծմեր պապիկի անուշ բալիկն ես Դու գարնան ծաղկունքիս հող ու շաղիքն ես Դու ամրան հովերի երկու տաղիքն ես Երեխաների իրավունքների պաշտպանության, բարեկեցության և երջանիկ մանկության ապահովման կարևորություն ամռան առաջին օրվա շնչով 1950 թվականից սկսած նշվում է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Այսօրը ևս մեկ առիթ է հիշեցնելու, որ յուրաքանչյուր երեխա արժանի է սիրո, հոգատարության, կրթության և անվտանգ միջավայրում մեծանալու հնարավորության։ Երեխաները մեր ապագան են և նրանց երջանկությունն ու բարեկեցությունը յուրաքանչյուր հասարակության զարգացման կարևոր նախապայմանն են։ Գյումրիում երեխաների պաշտպանության միջազգային օրը նշվել է տոնական ու գունեղ միջոցառումներով։ Քաղաքի տարբեր հատվածներում, ջեմափողոցներում և այգիներում կազմակերպվել են համերգային ծրագրեր, խաղեր, մրցույթներ, ժամանցային և մշակութային միջոցառումներ, որոնք փոքրիկներին պարգևել են ուրախ ու հիշարժան օր։ Հունիսի 1-ը ևս մեկ անգամ հիշեցրել է, որ երեխաների ժպիտը, անհոգ մանկությունն ու պաշտպանվածությունը բոլորիս պատասխանատվության ներքո են գտնվում։ Մենք կանք խորագիրը կրող մշակութային համերգը Գյումրիում մեկնարկեց տոնավաճառով, որտեղ Ղարաբաղից տեղահանված անձինք ներկայացրին իրենց ձեռքի աշխատանքներն ու ստեղծագործությունները։ Ինչպես տեսնում եք, ցուցահանդեսի ներկա են գտնվում անհատ ձեռներեցները, որոնք իրենց ձեռքի աշխատանքներ ներկայացնում, ունենք նաև մշակութային տաղավարներ։ Սրանից հետո հաջորդելու է մեր մշակութային համերգը։ Եկել ենք, որ մեր հայկական ժինգալոկացնա, փախլավանա, գատանա ցույց տանք, որ իմանան, որ ոնց են պատրաստում։ Տեղանությունից հետո պետք էր մի բան, որ ուժ կտար ու կփորձեի հարմարվել նոր միջավայրին, այդ ուժը ես գտա շոկոլադների մեջ։ Այնուհետև համերգային բեմը հանձնվեց մշակութային համույթներին, ազգային երգի, բարի ու երաժշտության միջոցով ներկայացնելով Արցախի մշակութային ժառանգությունը։ Ծրագիրն իրականացվել է Երևանի և Գյումրու փախստականների համայնքային խորհուրդների համատեղ նախաձեռնությամբ, Արցախյան մշակույթի պահպանման կենտրոն հասարակական կազմակերպության համագործակցությամբ։ Գյումրիում ծրագրի իրականացմանը ներգրաված է Կանանի հասարակական կազմակերպությունը, որը հյուրընկալում է փախստականների համայնքային խորհրդին և աջակցում համայնքում բնակվող տեղահանված անձանց մասնակցությանը տարբեր նախաձեռնություններում։ Համայնքային խորհուրդը ամեն տարի իրականացնում է նաև նախաձեռնություններ եւ յուրաքանչյուր տարի 4 նախաձեռնություններ պիտի իրականացնի, որոնք որ ուղղված են համայնքային ինտեգրմանը եւ իրենց կարիքների, խնդիրների բարձրաձայնմանը։ Առաջին տարում Գյումրու համայնքային խորհուրդը 4 նախաձեռնություն է իրականացնում, որոնցից մեկը այսօրվա միջոցառումը, մենք կանք միջոցառումը իրականացնում է Արցախ միություն ՀԿ-ի հետ համատեղ։ Ծրագիրը նպատակ ունի նպաստել Ղարաբաղից տեղահանված անձանց համայնքային ինտեգրմանը, նրանց ակտիվ մասնակցությանը եւ մշակութային ինքնության պահպանմանը։ Հնարավորություն էր համախմբվելու, խոսելու իրենց խնդիրների մասին, մշակույթով ապրելու, վերհիշելու եւ նորից, այսպես ասած, Արցախում գտնվելու։ Փախստականների համայնքային խորհուրդները գործում են Հայաստանի մի շարք համայնքներում, նպատակ ունենալով տեղահանված անձանց համար ստեղծել մասնակցային հարթակ, որտեղ նրանք կարող են բարձրաձայնել իրենց խնդիրները եւ ներգրավել համայնքային կյանքի տարբեր գործընթացներում։ Համայնքային խորհուրդների հիմնական նպատակն է տրամադրել հարթակ տեղահանված անձանց, որպեսզի իրենք կարողանան բարձրաձայնել իրենց խնդիրները, փորձել լուծումներ առաջարկել, հասցեագրել այդ խնդիրները ինչ-որ կերպ եւ եթե կարիք կա նաեւ ապահովել երկխոսություն ու համապատասխան որոշում կայացնողների հետ։ Մենք կանք մշակութային ծրագիրն իրականացվում է Եվրոպական միության կողմից
կողմից ֆինանսավորվող Մարդու իրավունքները փախստականների հետ եւ նրանց համար ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է Ժողովրդավարության զարգացման հիմնադրամի փախստականների հարցերով էստոնական խորհրդի, ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի եւ Քմիդ Global կազմակերպության կողմից ուղղված Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց իրավունքների պաշտպանությանն ու հզորացմանը։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ համապետական ընտրություններին մասնակցող կուսակցություններից մեկի Աբովյան համայնքի տարածքային գրասենյակի պատասխանատուն հիշյալ կուսակցության անդամների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ մի շարք ընտրողների խոստացել, ինչպես նաեւ տվել է ընտրակաշարք։ Եթե հարմար է գալու շիստենա մեկու բակոսա մոստերից, դու գային դու մի երևա, որը չի սաշի ախտեր, դու հարասավ չեմ լսում, լավ մարդու մարը, իմանա կանդոնի մարը չենք պարվիզ դեն, ես անձան վիզ չէի դեն, իմա ասատը սենա, ես կուզեմ ընգեր, դե դու չես տատխի, դու գարշ ես գա, իմ թևը բրնի, կողս կայնի, որս արև ուզում եմ մյացենց, ուրիշ բան չլնի ինգև, են կումանակ ես եմ ստանում, կումանակ ինգը օրինակ։ Ես ասով կասնարյալ է, վերջում ոչի բան չի իլու, ասեն ախպել, մնում է ինչը, իմ էշությունը։ Դե արի ես եմ քեզ խոստանում, ախպորը։ Ինչ ասում։ Դու ես նախտղետ եմ։ Լսում եք, դու անում եք, խոսնում եք, կարսում եք, եթե ես կեզ նավ եմ իմ անում եմ, իմ հետ եք, ես որ ընտանիքն է, խում եք ամենը հարազատ մարդն է, մենք սենց ասում, ու խախի հիմար եք աղթել համար, հա? Պասով կետա դեր համար եմ ասում։ Աղթելը չեմ ես դեր համար ասում, հավ մանեք եք մեկը մեկ մորի շենքի է, մեր հայատներն է, ես մորի շենքից մարդ եմ, որ մի քիչ ալտից տեղա, որ շենքին կարա ասում, սենսով եմ, սաղին էլ ամերակը ճանաչես, լավ, ոսկի տեղեք եմ, ասենք ամեն մեկ իրա տասով են, ասում են անում ենք, վիզ ենք գնում, բերում ենք, սաղին նայում ենք, սենք ասում, ում խաղին եմ, ուզում եմ ինձի տված պատասխանատու 14 շենք, հա, այդ շենքը տրակցում եմ, լավ ձևով լուգի, լավիշ չեմ, Էդ էլ ասում եմ։ Այս պայն այդ քանն ասել ամադրված։ Կարող է վաղ ասի 5 օքել ավել սրա, այդ ասես լավ աղթեր կա ճարպիկ, ասեմ իրան էլ դեր։ 100 տղավարի ձեմը կնեմ, եթե իմանամ իմ հետ ես գալիս ես վիզ եմ գնում իրար, եթե մի հատ աստվածնա, որ կարող եմ այդ ընկերը ուզել է ախրանամ իտեղ, կամ ինչ-որ չգիտեմ գործ, ես պերամո ասում, 100 ջեբը։ Դեսքի ես պարզ ասում եմ, ախտային թեմա չկա։ Ինչքան շատ մարդ ենքան լավ։ Նած բայց շապատ զանգ է, էլի ինչ բանախելիս։ Ոպաս սպայի, սպայի ասի։ Սաս, հələ չեն տվե պրոստը։ Հələ չեն տվե կտամ, չէ անստասվելի բան տային, էլի, հələ չեն տվե, ստովից ասմիչև։ Ես տվել էին, ու դարեկին ասել, ու դարեկին ասած մինչև անստասվելի որը։ Ոպալս Ահմեդ Մուշումանես, մեկի որ 60 է իջեղետ նայնգերն։ 60-ը։ Ես քեզ մասնաց բան թողեմ, հələ որ ձեն չեն հանե, սի պրոստը ես իմ կողմից թողեմ մոտը։ Չէ, ախտերա թողեմ։ Չէ, լորդ սրտովը սանցելը, ով որ բազիշ կհարե օգնել։ Որա մերնամ կյանք, ախտերական մի էլի։ Ապա իմ մեղանում եմ։ Դեմ, ոչինչ, դե իմը կարող եմ սարետիվ ախպեներին, հյուրասիրես, ասես ընգես սենց է։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Բջնի Միջնադարյան հզոր ամրոցի պատմական միջավայրում հայտնվելու մուտքի տոմս կարելի է գնել մի քանի քառակուսի մետրանոց այս թիթեղյա տնակից առայժմ։ Հետագայում լավ է լինելու հաստատ, տեսնում եք ինչ սիրուն շինություն ունենք, ամեն հարմարություններով։ Հարմարավետ մի քանի անգամ ավելի մեծ աշխատանքային տարածքը տեղափոխվեն արդեն շուտով տեղեկատվական մոդուլային կենտրոնը գրեթե պատրաստ է ընդունել զբոսաշրջիկների։ Մեծ կարիք կա ենթակառուցվածքների համար, այցելուների խնդիրներ էր առաջանում, հիմա արդեն ավարտական փուլում է, ավարտից հետո բավականին մեծ հոսք է սպասվում։ Այցելուները ոչ միայն տոմսեր կգնեն այստեղից, այլև ցանկության դեպքում կկարողանան սրճել, թեյել, հուշանվերներ ձեռք բերել օգտվել սանհանգույցներից։ Այսպիսի մոդուլային կենտրոններ են
կառուցվում նաև Լոռի Բերդում, Զորաց քարերում, Հին Խնձորեսկում։ Կառավարության նպատակը միայն հուշարձանները հանրահրճակելը չէ, փորձում են զբոսաշրջիկների համար ստեղծել ավելի հարմարավետ ներկայանալի միջավայր, միաժամանակ բարելավել արգելոց-թանգարանների աշխատակիցների աշխատանքային պայմանները։ Բնականաբար այս գործընթացը շարունակելի է լինելու եւ մենք նպատակ ունենք բոլոր այն հուշարձաններում, որտեղ որ մենք ունենք զբոսաշրջիկների մեծ հոսք եւ չունենք համապատասխան աշխատանքային պայմաններ անձնակազմերի համար, անպայման կառուցել այս կենտրոններից։ Սա մշակույթի տնտեսականացման քաղաքականության հերթական քայլերից է։ Արգելոց-թանգարանները հնարավորություն կունենան ավելի շատ միջոցներ ներգրավել ու եկամուտներն ուղղել իրենց կարիքների լուծմանը։ Հիմա շուրջ 1.7 միլիարդ դրամի գումար է հատկացվում պետական բյուջեից հուշարձանների վերականգնման համար, որը որ աննախադեպ է եւ մենք երբևիցե չենք ունեցել նման ծավալի աշխատանքներ հուշարձանների տարածքներում։ Եվ միանշանակ բոլոր վճարողները, տոմս գնողները պետք է ամեն այդ տոմսը գնելուց հասկանան, որ դրանք վճարում են մեր ժառանգության պահպանման համար։ Բջջի ամրոցը տարեկան միջինում 15000 այցելու ունի։ Անցած տարի ավարտել են նաև Բերդ հասցնող ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները։ Հիմա այստեղ սպասում են ոչ միայն ավելի շատ զբոսաշրջիկների, այլև ավելի երկար մնացող հյուրերի։ Եվ հանգստյան գոտիներն են ավելանում եւ արդեն հյուրատներ, մարդիկ նույնիսկ իրենց տները վերաձևավորում են հյուրատներ դարձնելու համար, այսինքն կողքից եկամուտներ ստանալու համար։ Արգելոցի թիմը վերջերս է համալրվել, հիմա արդեն նաև զբոսավարուն են անգլերենին, ռուսերենին տիրապետող։ Առաջին փորձը եղավ հենց մայիսի 9-ին։ Դե արդեն նրանից հետո դպրոցի անձնակազմի եկան, հետո դե արդեն ուսանողներ ու դեռ ընթացքի մեջ է։ Անին հենց բջջնից է, 7 տարի Երևանում սովորելուց հետո վերադարձել է հայրենի գյուղ, հայ ու արտասահմանցի զբոսաշրջիկներին պատմելու բջջնի բազմադարյա պատմությունը։ Առաջինին մտածում եմ, եթե կարող եմ օգնել առաջինը օգտակար լինել իմ գյուղին, ինչու չլինել։ Այստեղ մեծացել եմ, բոլորին ճանաչում, իրենց հետ աշխատել ինձ ավելի հետաքրքիր ու հաճելի է։ Պահլավունիների պալատական սենյակ, Սուրբ Խաչ եկեղեցու ավերակներ, հացահատկի ամբար ու մինչև օրս պահպանված գաղտնուղի։ Երիտասարդ զբոսավարի համար սա պարզապես աշխատանք չէ, այլ հայրենի գյուղը նորովի բացահայտելու նոր հնարավորություն։ Հայաստանում գազի հետ կապված կարող է բարդ իրավիճակ ստեղծվել։ Ռուսաստանը չի ցանկանում, որ նման բան տեղի ունենա, հայտարարել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Նրանք պետք է նայեն քարտեզին եւ տեսնեն, թե որ խողովակաշարերն են դեռևս գործում եւ անմիջապես կտեսնեն, թե որտեղից են ստանալու ռուսական գազը, հաշվի առնելով 30% արտահանման մաքսատուրքը։ Դա կլինի շուկայական գինը, հետեւաբար իրավիճակը Հայաստանում կբարդանա, հավելել է պաշտոնյան։ Օվերչուկը հայտարարել է, թե Հայաստանը ռուսական գազից բացի այլ գազ երբեք չի ունենա։ Ավելի վաղ Ռուսաստանի տնտեսական զարգացման նախարար Մաքսիմ Ռեշետնիկովը մեկնաբանելով Հայաստանից Ռուսաստան որոշ ապրանքատեսակների, այդ թվում գյուղատնտեսական մթերքների ներմուծման սահմանափակումը, նշել էր, թե գազի հետ կապված հարցերը շատ ավելի զգայուն կլինեն։ Նա կրկնել էր, թե Երևանի ընտրած կուրսը կարող է խանգարել ԵԱՏՄ-ին Հայաստանի հետագա անդամակցությանը։ Վոլոդիմիր Զելենսկին դիմել է ԵՄ-ին հորդորելով ավելի շատ մտածել անվտանգային հարցերի մասին եւ մենակ չթողնել այն երկրների ժողովուրդներին, որոնք կարող են տուժել Ռուսաստանի պատճառով։ Ռուսաստանն այժմ սպառնում է հարևան մյուս երկրներին ու շատ ավելի բացահայտ, քան նախկինում։ Բոլորը լսել են Հայաստանի մասին Մոսկվայից հնչող հայտարարությունները, սակայն միայն հայերն իրավունք ունեն ընտրելու իրենց երկրի ապագան։ Հարկ է հասկանալ, որ այն, ինչ Ռուսաստանն ասում է Հայաստանի մասին, վերաբերում է ոչ միայն այդ երկրին, մանրամասնել է Ուկրաինայի նախագահը։ Նրա խոսքով Եվրոպան պետք է աջակցի Հայաստանին, Մոլդովային, Բալթյան երկրներին, Ադրբեջանին եւ Վրաստանին։ Զելենսկին հորդորել է եվրոպական կողմին ավելի շատ համատեղ քայլեր ձեռնարկել ամրապնդելու պաշտպանական արդյունաբերությունը եւ տնտեսական կապերը, որպեսզի ոչ ոք կախված չլինի Ռուսաստանից։ Իրանը իսկապես ցանկանում է գործարք կնքել եւ այն պետք է ընդունելի լինի ԱՄՆ-ի եւ Վաշինգտոնի կողքին գտնվողների համար, հայտարարել է Դոնալդ Թրամփը։ ԱՄՆ նախագահը սակայն նշել է, որ իրեն բարդ է պատշաճ կերպով բանակցել դեմոկրատների եւ ոչ հայրենասեր հանրապետականների բացասական հայտարարությունների ֆոնին։ Պարզապես նստեք եւ հանգստացեք, ամեն ինչ ի վերջո լավ կլինի, միշտ էլ այդպես է լինում, գրել է Սպիտակ տան ղեկավարը Truth Social-ի էջում։ ԱՄՆ ֆինանսների նախարարն էլ կրկնել է ամերիկյան կողմի պահանջները, Սկոտ Բեսենթը շեշտել է, Հորմուզի նեղուցը պետք է բացվի, հրաժարվի միջուկային զենք ունենալու ծրագրերից եւ փոխանցի հարստացված ուրանի պաշարները։ Իրանի արտգործնախարարը տեղեկացրել է, որ բանակցությունները եւ հաղորդագրությունների փոխանակումը շարունակվում են։ Աբբաս Արաղչիի խոսքով պետք չէ վստահել հնարավոր գործարքի մասին շրջանառվող տեղեկություններին։ Նա խորհուրդ է տվել սպասել վերջնական համաձայնությանը։ Դիվանագիտական գործընթացներին զուգահեռ կողմերը կրկին հայտարարել են փոխադարձարվածների մասին։ ԱՄՆ զինված ուժերը թիրախավորել են Գարուկ քաղաքում եւ Ղեշմ կղզում իրանական ռադիոտեղորոշիչ օբյեկտներ եւ ԱԹՍ-ների կառավարման
կառավարման կենտրոններ։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը նշել է, որ այս հարվածները պատասխանն են Իրանի ագրեսիվ գործողություններին, այդ թվում միջազգային ջրերով թռչող ամերիկյան ԱԹՍ-ի խոցմանը։ Նաև մայիսի 30-ին լուրեր էին շրջանառվում, որ Իրանը հրթիռային հարված է հասցրել Քուվեյթի Ալի Ալ-Սալեմ ավիաբազային։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսից էլ հայտնել են, որ հարվածել են այն բազային, որտեղից Միացյալ Նահանգները հարձակում է իրականացրել հանրապետության տարածքի, մասնավորապես Սիրիկ կղզու վրա։ ԻՀՊԿ-ն նախազգուշացրել է, անհրաժեշտության դեպքում ավելի զանգվածային պատասխան կտան։ Լիբանանի հարավում էսկալացիան որևէ արդարացում չունի, մարտերը պետք է անհապաղ դադարեցվեն, հայտարարել է Ֆրանսիայի նախագահը։ Էմանուել Մակրոնը համոզմունք է հայտնել, որ տարածաշրջանային կայունությունը պետք է սկսվի Լիբանանից։ Փարիզը կշարունակի աջակցել Լիբանանի իշխանության ջանքերին վերականգնելու երկրի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, շեշտել է նախագահը։ Փարիզը նաև ՄԱԿ Անվտանգության խորհրդի արտակարգ նիստ է պահանջել այն բանից հետո, երբ հայտնի է դարձել, որ իսրայելական բանակը գրավել է Լիբանանի Բոֆորտ միջնադարյան ամրոցը։ Արտգործնախարար Ժան-Նոել Բարոյի խոսքով թեև ընդունում են Հեզբոլլահի հարձակումներից պաշտպանվելու Իսրայելի իրավունքը, սակայն ոչինչ չի կարող արդարացնել Լիբանանի օկուպացիան։ Լիբանանի վարչապետն էլ մեղադրել է Իսրայելին մի շարք բնակավայրեր ոչնչացնելու եւ մարդկանց իրենց տներից վտարելու համար։ Այնուհանդերձ Իսրայելի վարչապետը հայտարարել է, որ Ցահալը կընդլայնի եւ կխորացնի գործողությունները Լիբանանում։ Բենյամին Նեթանյահուի խոսքով պայքարում են տարբեր ուղղություններով եւ կանգ չեն առնի մինչեւ չհասնեն բոլոր նպատակներին։ Հեզբոլլահն էլ հարվածել է հրեական պետության տարածքին, նշվում է, որ խոցվել են ռազմական օբյեկտներ։ Այս ֆոնին Թել Ավիվում ցույցեր են եղել, ակցիայի մասնակիցները պահանջել են Նեթանյահուի կառավարության հրաժարականը, կոչարել խորհրդարանական ընտրություններ անցկացնել։ Դիանա Գասպարյան։ Մայիսի 31-ի առավոտյան Բերթավանի բնակիչներն ու գյուղի հյուրերը ուղտերթով շարժվեցին դեպի Սուրբ Նշան եկեղեցի։ Բերթավանի ամրոցի հարևանությամբ գտնվող սրբավայր հասած ուխտավորները մասնակցեցին Սուրբ Պատարագի։ Վեմքարի վրա Տեր Կորյուն քահանան մատուցեց Սուրբ Պատարագ։ Բաց երկնքի տակ հնչող աղոթքներն ու շարականները առանձնահատուկ մթնոլորտ էին ստեղծել։ Սուրբ Նշան եկեղեցին Բերթավանի կարևոր պատմաճարտարապետական հուշարձաններից է։ Ժամանակի ընթացքում վնասված ու կիսավեր դարձած կառույցը շարունակում է մնալ գյուղի հոգևոր ու պատմական հիշողության կարևոր խորհրդանիշներից մեկը։ Սրբավայրի պահպանության գործում մեծ է նաև բերթավանցիների ներդրումը։ Գյուղացիների ջանքերով տարածքը պարբերաբար մաքրվում եւ բարեկարգվում է։ Բերթավանը ունի բազմադարյա պատմություն, բայց վերջի 100-ամյակում Բերթավանում եկեղեցի չի եղել։ Այսօր մենք գտնվում ենք Սուրբ Նշան եկեղեցու հարևանությամբ, որը 17-18-րդ դարի եկեղեցի է, խոնարհված եկեղեցի։ Գաղափարը ի սկզբանե առաջ եկավ հենց նրա համար, որ Բերթավանում չկա եկեղեցի, որոշեցինք, որ մենք պետքա մեր եկեղեցին, մեր ունեցած եկեղեցին վերակառուցման ավելի նոր շունչ տանք, ու տենց ի սկզբանե ծագեց այդ գաղափարը, այստեղ մեծ աշխատանք է տարվել, թե մաքրման, թե խորանը ավելի կարգի բերելու։ Չնայած իր հարուստ պատմամշակութային ժառանգությանը, ակտիվ երիտասարդական ու մշակութային կյանքին եւ զբոսաշրջային զգալի ներուժին, Բերթավանը մինչ օրս գործող եկեղեցի չունի։ Այս հարցը հաճախ են բարձրաձայնում բերթավանցիները, ովքեր կարևորում են գյուղում գործող եկեղեցու առկայությունը, որպես եւ հոգեվոր եւ համայնքային կյանքի կարևոր կենտրոն։ Իրականում այսօրվան կարծում եմ ցանկացած բերթավանցի է շատ երկար սպասել, անկախ նրանից, որ մեր տարածաշրջանի մարդիկ մի քիչ անհավատ են համարվում, այնուամենայնիվ պատարագների մասնակցելու համար գնալ այլ գյուղեր, գնալ այլ տարածաշրջաններ, միայն նրա համար, որ գյուղում չունենք եկեղեցի, բավականին ցավալի փաստ է, սակայն այսօրը եւս մեկ ապացույց էր, որ հավատը կարողանում է միավորել մարդկանց եւ հավատի, հույսի եւ ներդաշնակության այդ ամեն ինչի ամբողջությունը այսօր մեր Սուրբ Նշան եկեղեցում է հավաքվել 16-17-րդ դարերի կառույց է եւ վերջին երևի թե 50 տարում թերևս, գուցե դրանից ավելի շուտ, այստեղ պատարագ չի մատուցվել, եկեղեցական որևէ արարողակարգ չի եղել ու այսօրը նաեւ վերածննդի օր կարող ենք համարել, բոլորս իրապես փառավորված ենք, շատ ողջավորված ենք այս փաստի արդիվ եւ կարծում եմ, որ մի օր ոչ թե կիսավեր ու խոնարհված եկեղեցում մենք պատարագի ականատեսը կլինենք ու մասնակիցը կլինենք, այլ նաև արդեն օրհնված, օծված եւ վերակառուցված եկեղեցում։
Նպատակ կա օգտագնացությունը վերածել գեղեցիկ ավանդույթի եւ տարվա ընթացքում ավելի հաճախ այցելել սրբավայր, պահպանել սրբավայրի նկատմամբ հոգացությունը եւ նոր շունչ հաղորդել յուղի հոգեվոր կյանքին։ Միաժամանակ նման նախաձեռնությունները հնարավորություն են տալիս ուշադրություն հրավիրել Բերթավանի պատմամշակութային ժառանգության պահպանման եւ արժեվորման կարեւորության վրա։ Հանվի մեղա խորհրդով, բանիվ եւ գործով։ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիր Հայոց ազգագրության թանգարանից բերված հայկական տարազի եւ ձեռագործ տիկնիկների 60 ցուցանմուշ է ներկայացված Գեղարքունիքի երկրագիտական թանգարանում բացված ժամանակավոր ցուցադրությանը 19-րդ դարի եւ 20-րդ դարասկզբի Հայաստանի եւ հայաբնակ տարբեր վայրերում ապրած կանանց եւ տղամարդկանց հագուկապն է ցուցադրվում։ Հայկական ազգային տարազը մեր ժողովրդի բազմադարյա պատմության, մշակույթի եւ գեղագիտական մտքի յուրօրինակ հայելին է։ Այն սոսկ հագուստ չէ, այլ մի ամբողջ խորհրդանշական համակարգ, որի մեջ ամփոփված է հայի ինքնությունը, կենսակերպն ու աշխարհընկալումը։ Ըստ աշխարհագրության եւ սոցիալական կարգավիճակի ազգային տարազները տարբեր էին։ Առօրյա հագուստը հարմարեցվում էր տվյալ տարածքի բնակլիմայական, էթնիկական, աշխատանքային եւ ռազմական պայմաններին։ Ուրֆայի տղամարդու տարազի համալիրը, վերևից մուգ գույնի բաճկոնակը, տաբատելի մուգ գույնի ծնկից ներքև նեղացող, իսկ վերևի մասում ավելի լայն ծալքերով եւ լայն մետաքսե գոտին, որ տղամարդիկ կապել են մի քանի պտույտով, այն ծառայել է նաեւ եւ որպես դրամանբանակ եւ որպես զենք կրելու միջոց։ Կոնկրետ այս պարեգոտը ենթադրում ենք, որ երևի կրել են ավելի ունևոր խավի ներկայացուցիչները, քանի որ թևքերին կա ծարծաղ մետաղադրամներ եւ թևքերը, ինչպես տեսնում եք, սրածայր են, արցախյան տարազների համալիրին է պատկանում։ Հագուստի որոշ տարրեր կիրառականից բացի ունեցել են նաեւ ծիսական եւ պահպանական գործառույթ։ Վերնահագուստը, գոգնոցն ու գոտին շատ հաճախ զարդարվել են խորհրդանշական նախշերով։ Հագուստի այս մասը կոչվում է նաև սալթաներ, կտորը կարմիր մահուդ է եւ վրան ոսկե թել ասեղնագործություն։ Ընդհանրապես ոսկե թել ասեղնագործությունը շատ բնորոշ է մեծ հայքին։ Այստեղ մենք տեսնում ենք նշաձև կոկոններով նախշերը, որոնք ավելի շատ խորհրդանշում են կնոջ բերիությունը։ Բացի զարդանախշերից, ինչպես տեսնում ենք, մենք օգնոցների վրա կան նաև մակագրություններ, այսինքն ի վայելումն կրողի եւ լինում է, որ նաև տարեթիվ է գրված լինում վրան։ Ազգային տարազի ցուցադրությունը հետաքրքրել է հատկապես պատանիներին եւ երիտասարդներին։ Դիտում են ու ընտրում, թե որ տարազը կամ դրա որ տարրը կցանկանային կրել։ Այցելեցինք Գեղարքունիքի մարզի երկրագիտական թանգարան, ծանոթացանք հին հայկական տարազներին, որոնք շատ գեղեցիկ էին եւ ես ուրախ եմ, որ դրանք մինչեւ հիմա պահպանվել են։ Իհարկե բոլոր տարազները գեղեցիկ էին, բայց այս մեկը ինձ ավելի շատ ոգեշնչեց, ես իրան շատ մեծ սիրով կկրեի։ Չգիտեմ, շատ սիրուն է։ Ցուցադրությունը բացվել է թանգարանների միջազգային օրը եւ կշարունակվի մինչեւ հունիսի 2-ը։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան։ Ուսումնական տարվա ավարտին զուգահեռ ամփոփեցին նաև դպրոցականների առարկայական օլիմպիադաների արդյունքները, որոնք մեր մարզում մշտապես գոհացուցիչ են եղել։ Այս տարի եւս մարզային փուլին մասնակցած 636 սյունեցի հաջողությամբ հաղթահարեց գիտելիքի յուրահատուկ ստուգատեսը։ Նրանցից 83-ը անցավ հանրապետական փուլ, որից 42-ը արժանացավ մրցանակային տեղերի եւ գովասանագրերի։ Նախորդ տարվա համեմատ կարող եմ ասել մեկ ցուցանիշ, եթե ունեինք մեկ առաջին կարգ զբաղեցրած սովորող, այս տարի առաջին կարգ ստացել են 5 սովորողներ եւ թվով նորից շատ ավելի մեծ բարձր ցուցանիշներ ունենք երկրորդ տեղի, երրորդ կարգի եւ գովասանագրերի։ Դինշեմ, որ բնագիտական առարկաներից առաջատար առարկան է քիմիան, կենսաբանությունը, մաթեմատիկան, հայոց լեզու ունենք գրանցված լավ արդյունքներ, առաջին կարգ ունենք պատմություն գրանցված։ Օլիմպիադաներին մասնակցած դպրոցականները բարձր ցուցանիշներ արձանագրեցին։
Մասնավորապես ոգևորիչ են բնագիտական առարկաներից գրանցած արդյունքները։ Միշտ հպարտությամբ նշում եմ, որ օլիմպիական աշակերտները տարբերվում են, քանի որ իրականում եւ ուսուցչի աշխատանքն է այստեղ կարեւոր եւ սովորողի կարող են ամեն ինչ տալ, բայց ցանկություն ունենալ լրացուցիչ աշխատել, լրացուցիչ սովորել, դա հենց օլիմպիական աշակերտի ամենակարևոր գործոնն է, որտեղ կա իսկապես աշխատասեր, պատասխանատու ուսուցիչ եւ մշտապես իր գիտելիքները վերազինող ուսուցիչ, մենք նաեւ ունենում ենք այդ ուսուցչի աշակերտին, տեսնում ենք արդեն այն հարթակում, որտեղ որ գրանցված է բարձր արդյունքներ։ Կապանի թիվ 2 ավագ դպրոցի աշակերտ Արիաննան առաջին կարգի դիպլոմագիր է հայոց լեզու առարկայից, իսկ քիմիայից գովասանագրի է արժանացել։ Խոստովանում է, ուսումնական տարվա մարտահրավերը հաջողությամբ հաղթահարել է։ Բնագիտական առարկաները ինձ շատ հետաքրքրում են, մասնավորապես քիմիան եւ կենսաբանությունը, եւ ի սկզբանե դրանք խորությամբ ուսումնասիրել եմ։ Իսկ հայոց լեզուն կարծում եմ յուրաքանչյուր հայ աշակերտի պարտքն է իմանալ խորությամբ եւ կարծում եմ իմ պարտքը ես կարողացա որոշակի չափով կատարել։ Հաջորդ տարվանից ուսումը շարունակել եմ Դիլիջանի UW-ի միջազգային դպրոցում եւ այնտեղ էլ շարունակել եմ ուսումնասիրել բնագիտական առարկաները խորացված։ Հիմնականում երազում եմ եւ շատ մեծ նպատակ ունեմ, որ իմ ստացած գիտելիքները ապագայում օգտագործեմ մարդկությանը ավելի լավը դարձնելու համար, աշխարհը ավելի լավը դարձնելու համար։ Եվ կարծում եմ հենց հայոց լեզվի օլիմպիադայի մասնակցությունը այն գիտելիքները, որոնք ես կրում եմ հայոց լեզվից, ցույց են տալիս, թե ով եմ ես, որտեղից եմ գալիս եւ ում համար եմ անում այս գործերը։ Բարձր արդյունք ունենք նաեւ մաթեմատիկայից, այս անգամ Սիսիան քաղաքից։ Օլիմպիականի խոսքով գիտությունների թագուհին ոչ միայն սիրելի առարկա է, այլև մտածողությունը զարգացնելու լավագույն միջոց։ Այս տարի իմ օլիմպիադաների մասնակցության 4-րդ փորձն էր 8-րդ դասարանում հանրապետական փուլում ես ունեցա 2-րդ կարգի դիպլոմ, հավաքելով 26 միավոր։ Հաջողություններին հասել եմ իմ տատիկի շնորհիվ, որովհետև հենց նա է իմ փոքր ժամանակներից այդ մաթեմատիկայի գիտելիքը եւ սերը սերմանել իմ մեջ։ Մասնակցում եմ Կապանի մաթեմատիկայի խմբակին, որին արդեն 3-րդ տարին է, որ մասնակցում եմ, եւ այնտեղի ուսուցիչները մեծ արդյունք են ունեցել իմ այս հաջողությունների համար։ Նաեւ ես կուզեի նշել իմ դպրոցի ուսուցչուհուն, որովհետեւ նա եւս մեծ արդյունք է ունեցել իմ այս հաջողությունների համար։ Դպրոցականների առարկայական օլիմպիադաները շարունակում են կարևոր հարթակ լինել աշակերտների գիտելիքների, տրամաբանական մտածողության բացահայտման համար։ Այստեղ յուրաքանչյուր հաջողություն ոչ միայն անձնական ձեռքբերում է, այլև դպրոցի եւ համայնքի կրթական ներուժի ցուցանիշ։ Անի Գրիգորյան, Արթուր Հայրապետյան, Տիգրան Թումանյան։